Բարեթե Սիրահարվում TV տաղավարում հրընկալել ենք արտարադատության գեներալ-մայոր Աշոտ Մինասյանի պաշտպանության խորհրդի ղեկավար Թաթուլ Պետրոսյանին։ Շնորհակալություն պարոն Պետրոսյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Պետրոսյան, վերջին շաբաթը լի էր, հա, կրկին նոր խաղատարկյալներով, այսպես ասած, որովհետև ըստ էության մեկին ազատում ենք, մյուսն է կալանավորվում, խոսքը վերաբերում է Բորիս Բախշյանին, դատավոր, նա ըստ էության նույնպես համադրեց, այսպես ասած, քաղաքական տարկալների շարքը։ Ինչ կասեք այս գործընթացի մասին եւ ինչ խնդիր է փորձում լուծել սրանով իշխանությունը։ Նախ շնորհակալություն հրավերքի համար։ Տեսեք, ինչ է տեղի ունենում Հայաստանում։ Հայաստանում տեղի է ունենում բռնաճնշումներ բոլոր այլախոհերների նկատմամբ։ Բռնաճնշումները արտահայտվում են տարբեր կերպ։ Արտահայտվում են եւ քրեական հետապնդումների միջոցով, արտահայտվում են ապուրինի վերման ենթարկելու միջոցով, բռնաճնշումները իրականացվում են իրապես ազատ խոսքը ճնշելու բոլոր մեթոդներով։ Գիտեք, այս վերջի դեպքը արդեն ամենավերջին կետն էր այս երկրում դիտել արդարադատություն եւ ընդհանրապես օրինականություն։ Դատավորը, որ կատարել է իր պաշտոնական պարտականություններից բխող կոնկրետ գործողություն, նրա պարտականությունները կատարելու համար սրանք ենթարկեցին քրեական պատասխանատվության, հարուցեցին քրեական գործ եւ նույնիսկ հասան դրա, որպեսի կալանքը որպես խաղաղ միջոց ընտրեցին Բորիս Բախշյանի նկատմամբ։ Այս իշխանությունները ամեն ինչ անում են, որպեսի Նիկոլ Փաշինյանի, այդ անուններից է ձեր եթերում տալու համար, նրա կամակատար դառնան դատավորները։ Չէ՞ որ նա էր բղավում, կա դատավոր, որ իմ ասածը չկատարի։ Նա էր դատավորներին պիտակավորում վնգստացող դատավորներ։ Եվ հիմա ամեն ինչ անում է, որպեսզի վնգստացող դատավորների ցուցակը ավելանա։ Ես որպես իրավաբան երկու նախադասությամբ նկարագրեմ, ինչ էր տեղի ունեցել։ Բորիս Բախշյանը քրեական հետապնդումը նրա նկատմամբ իրականացրել էին այն փաստի առումով, իբրև թե փաստարաբերական իմաստով, որ նա անբաստանյալի նկատմամբ կիրառել է կալանքը որպես խափանան միջոց, այն անբաստանյալի, որը խախտել էր խափանան միջոցի կարգն ու պայմանները, այսինքն նրա նկատմամբ եղել էր ստորագրություն չհեռանալու մասին, նա չէր ներկայացել դատարան։ Դատավորը գործել է բացառապես օրենքի շրջանակում, եւ հիմա նրա նկատմամբ գործ են հարուցում, որպիսի իբրև թե փորձ, ոչ թե փորձ, արդեն իրականացում են բռնաճնշումներ բոլոր մյուս դատավորների նկատմամբ։ Այսպիսի հասկացություն են կիրառում, ով չի ենթարկվի մեզ, հետևաբար նա կենթարկվի քրեական պատասխանատվության։ Բայց Բորիս Բախշյանը արժանապատիվ դատավոր, արժանապատիվ իր որոշումը կայացրել էր օրենքի շրջանակներում, եւ սրանք վերցրեցին, տեսեք ինչ է դառնում հետագայում այս ընթացակարգերը։ Բոլոր դատավորները, ովքեր կկայացնեն որոշում, վճիռ, դատավճիռ, դատախայությունը կարող է իր ինքնագնահատմամբ գնահատել դա որպես հանցավոր եւ քրեական գործ արուցել։ Երեք ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ նաեւ մարդու իրավունքների պաշտպանը, նա ասում է, որ խախտվել են արդարադատության, դատաքննության եւ անձնական ազատության իրավունքների երաշխիքը Բորիս Բախշյանի, եւ նաեւ նշեց, որ վտանգված են այն դատավորները, ովքեր կհամարցակվեն, այսպես ասած, խափանման միջոց փոխելու, հա, վճիռ կայացնել։ Սա ընդհանրապես որևէ ավելի հերվիս կայի հաստատության հետ։ Ես մի փոքր ավելի հերվիս կայ։ Տեսեք, սրանք ի սկզբանե սկսեցին միջտատական վարույթի դատավորներ ընտրել։ Մենք բոլորս մոռանում ենք, թե այդ միջտատական դատավորների դատավորները ոնց ընտրվեցին, այսինքն դրանք այն դատավորներն են, որոնք միջտատական վարույթի նկատմամբ վերահսկողություն են իրականացնում, որոնք իրականացնում են կալանքը որպես խափանան միջոց, կիրառում են խուզարկություններ, օպերատիվ հետախուզական միջոցառումների առումով գաղտնալսումներ եւ այլն եւ այլն։ Առանձնացրեցին այդ դատավորներին, եթե չեմ սխալվում, 20 թե 21 անց առանձնացրեցին եւ ընդունեցին նորերին։ Այ մենք բոլորս մոռանում ենք այդ նոր տխրահարճակ սուբյեկտները, որ դրվեցին, նշանակվեցին դատավոր։ Ինչ խողովակով անցան։ Ինչպես որոշվեց, որ նրանք կարող են նշանակվել դատավոր։ Չէ՞ որ մենք ունենք արտադրության ակադեմիա։ Չէ՞ որ նրանք այնտեղ պետք է քննություններ տան, 9 ամիս սովորեն, որից հետո նոր կարողանան դատավոր դառնալ։ Նույնիսկ նրանք սովորելու եւ պրակտիկայի ժամկետները կրճատեցին, որ կարողանան իրենց կամակատար դատավորների քանակը ավելացնել։ Եվ ցավոք սրտի այդքանը կնրանք ավելացրեցին։ Հիմա այդ բռնաճնշումների իրականացման մեխանիզմը, որ վախեցնում են մյուս դատավորներին, սրանք նաև իրականացրեցին օրենսդրական նոր փոփոխություն։ Հիմա բարձրագույն դատական խորհուրդը, որ այդպեսին իբրև թե գոյություն ունենք, որը պետք է հանդիսանա դատավորների անկախության երաշխավորը, այսօր
նոր փոփոխություն կատարեցին 10 դատավորների պայմաններում ԲԴԽ-ի, արդեն քվորումը բավական է 6-ի պայմաններում եւ 5 դատավոր, եթե կողմ քվյարկեն, ապա դատավորի նկատմամբ կհարուցվի կարգապահական վարույթ կամ դատավորի նկատմամբ քրեական գործ կհարուցվի եւ համաձայնություն կտան նրա կալանքը որպես այդպիսի խաբարն միջոց կիրառելու համար։ Մարդու իրավունքների պաշտպանը որպես պետական կառույց, ես միշտ արձանագրել եմ, որ Հայաստանում գոյություն ուներ երկու պետական կառույց, որոնք դեռևս գոյություն ունեին անկախ եւ անկողմնակալ։ Դա եղել է եւ մնացել է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, իդեմս Արման Թաթվյանի, եւ երկրորդը դատական համակարգն էր մի քանի ամիս առաջ դեռևս։ Բայց հիմա դատական համակարգը ամբողջությամբ ոչնչացնում են։ Եվ սրանք փորձում են արտարադատության ջատակով դառնալ եւ կոչել, որ Հայաստանում արտարադատությունը հաղթանակում է, այդպիսի բան գոյություն չունի։ Հիմա դատավորների նկատմամբ այս բռնաճնշումը ակնհայտորեն ցույց է տալիս, որ նրանք դեռևս որևէ կապ չունեն օրենքի օրինականության հետ, եւ նրանք մինչեւ վերջ անելու են եւ հաստելու են դրան։ Ես բավականին շատ դատավորներ եմ ճանաչում դատական համակարգի ներկայացուցիչներ, որոնք բավականին արժանապատիվ են օրենքի եւ օրինականության հետևորդներ։ Բայց ես ինքս մտավախություն ունեմ, որ այդպիսի անձանց քանակը կնվազի եւս։ Չէ՞ որ ինչ-որտեղ վախը, որ մտավ նրանց մեջ, նրանք կարող են նաեւ տուրք տալ ապօրինի իշխանությունների, ապօրինի հրամանների։ Պարոն Պետրոսյան, դուք հայտարել եք, որ պաշտպանության ձեր կոմիտեն, հա, ու չի սահմանափակվելու միայն լեգենդար հրամանատար Աշոտ Երկաթին պաշտպանության, այլ լինել է բոլոր քաղաքանտարկյալների կողքին։ Արդյոք հանրության կողմից այդ աջակցությունը կա։ Մենք մի քիչ ավելի քիչ չենք, այսպես ասած, պաշտպանում մեր քաղաքանտարկյալներին, միայն դատավարությունից դատավարություն հայտնվելով նիստերի դահլիճի դիմաց։ Ձեր հարցադրումը իրոք տեղին է, ինչի համար։ Տեսեք, մենք որպես ընդդիմադիր գործիչներ, մենք ձեռքում իշխանական լծակներ չկան։ Մենք ինչ կարող ենք անել, կարող ենք հավաքների միջոցով, մեր բարձրաձայնած խոսքի միջոցով, մեր քննադատություններով, մարդկանց կոնսոլիդացնելով հավաքել այս գաղափարի շուրջ։ Չէ՞ որ ամբողջ է, որ նրանց ստոր արտահայտությունն է մեխնել նրանց ձեռքը մուրճներ, մուրճը թափահարելով գնում է առաջ։ Այս պահին, քանի որ նրանց ձեռքում են այդ լճակները, մենք ստիպված ենք լինում մեր սատարումը կանգնել մեր խոսքի, մեր հավաքների միջոցով։ Հիմա մենք իրապես Աշոտ Մինասյանի մասով ես կուզեի Բորիս Բաղշյանի գործին եւս անդրադառնալ։ Տեսեք, երկու օր առաջ էր կարծեմ դատախավիսյան ինչ-որ մի ներկայացուցիչ հարց տվեց ծրագրողը եւ իրոք հարց տվեց։ Արդյոք նրա համար չեն, որ նրանք չեն բողոքարկում Աշոտ Մինասյանի խափանամիջոց կալանքը վերակնիչ դատարան, որ ցույց տան իբրև թե Բորիս Բաղշյանին չեն կալանավորել հանուն նրա, որ նա ազատ արձակեց Աշոտ Մինասյանին։ Սա մանիպուլյացիայի բառից բուն իմաստով։ Նրանք պարզապես հիմքեր չունեն Աշոտ Մինասյանի վերաբերյալ վերակնիչ բողոք ներկայացնել, որովհետև ի սկզբանե այդ մեղադրանքը աբստրակտ եւ աբսուրդ է։ Աշոտ Մինասյանին մեղադրանք են առաջադրել զենք զինամթերք պահելու համար, այն դեպքում, երբ առնչություն ունի այդ զենք զինամթերքին յուրաքանչյուր քաղաքացի այնքանով, որքանով որ Աշոտ Մինասյանը կապ ունի։ Բացարձակ ոչ մի ապացույց գոյություն չունի։ Այսօր մենք իրարկե պաշտպանության մեր պաշտպանության տակ ենք վերցել նաև բոլոր քաղբանտարկյալ ձևակերպումը մի փոքր սահմանափակ է։ Այսօր մենք քաղբանտարկյալներն ունենք Արուշ Արուշանյանի, որի դատավարությունը երեկ կայացավ եւ դատավարանը երկարաձգեց նրա կալանքի որոշումը։ Նարեկ Մանթաշյանի, Գառնիկ Իսագուլյանի, Մամիկոն Ասլանյանի, հիմա Մամվել Փարեմոզյանին եւս նորից կալանավորեցին։ Դուք տեսնում եք, մարդիկ վախենում են նման գործիչներին դրսում թողնել, որտեղ նրանք արդեն որպես այդպեսին անհատականություն են եւ կարողանում են մարդկանց իրեն շուրջ հավաքել։ Ընտրված երկու քաղաքապետ այսօր կալանքի տակ է։ Ընդ որում հիմնականում բոլորը սյունեցիներ են, հա։ Սա կոնկրետ միտում տեսնում եք, որ հենց այսպես ասած իշխանության վախը հենց Սյունիքից է, եւ ինչ խնդիր են փորձում լուծել սրանով։ Սա ակնհայտորեն ցույց է տալիս ազգադաբ իշխանությունների հետագա պլանները։ Հետագա պլանները Սյունիքը եւս հանձնելու նկատառումով, Սյունիքի միջանց կհանձնելու։ Տեսեք, Աշոտ Մինասյանը կալանավորեց այն պայմաններում, երբ նա հայտարարեց, որ կանգնացել է Սիսիանի Սյունիքի պաշտպանությանը։ Մինչև այսօր Արուշ Արուշանյանը, որը բավականին ակտիվ էր տարածքների ինքնապաշտպանական ջոկատներ ստեղծելով, նույն Մավել Փարեմոզյանը, որոնք կանգնացել են Սյունիքի դարպասները հսկելով, Սյունիքի սահմանները հսկելով, նրանք գլխատում են։ Գլխատում են Սյունիքի ինքնակազմակերպման բոլոր հնարավորությունները։ Բանակը ամբողջությամբ կազմակերպել են սրանք։
Այսօր ժողովուրդը ինքնապաշտպանական բռնածուխ հավաքվում են իրար գլխի ջոկատներ ստեղծում։ Նախկին ֆիդայական շարժումներն են սկսում ձևավորվել։ Սրանց նպատակը վերջնականապես քանդելն է երկիրը։ Եվ երբեք չմտածենք անկարծ, որ սրանք անփոփոխության կամ անգրագիտության միջոցով են դառնում։ Սա ներեցեք գուցե հարցին չի վերաբերվում։ Երեք հարցու պատասխանի ժամանակ մեկ այլ նախադասություն, մեկ այլ ձևակերպում հնարեց։ Մենք ունենք գերիներ, անհետ կորածներ եւ նա ասում է անձիկ, որոնց գտնելու վայրը անհայտ է։ Լավ, մինչեւ այսօր պետությունը չգիտի քանի գերի ունի Թուրքիայի ձեռքում։ Լավ, մինչեւ այսօր չգիտեն քանի անհետ կորած ունենք մենք։ Իվերջո ո՞րն է նպատակը անընդհատ թաքցնելու, հա, եւ անվանական չներկայացնելու նահատակների զոհերի թիվը եւ ամեն անգամ մի նոր թիվ է Նիկոլ Փաշինյանի շուրթերից հնչում, թե քանի զոհ ունենք, քանի գերի։ Դե սրանք այնքան ստոր են, որ գերիների քանակը կարողանում են նշել պլյուս մինուս 50-ով։ Մշտապես սրանք ստում են ամեն ինչով։ Գիտեք, եթե մարդը ստում է, հետեւաբար նա կարող է անդադար սխալվել։ Եթե ճշմարտությունն է ասում, ճշմարտությունը մեկն է եւ անդադար կրկնում է նույն ճշմարտությունը։ Նա մի դեպքում 4000 ավել էր ասում, 3 հայտարարեց 3800, եթե չեմ սխալվում, 12 թիվը, 217 անձիկ անձանց գտնվելու վայրը հայտնի չէ, ձևակերպում է տալիս։ Հիմա այդ անձիկ անհետ կորած են, գերի են։ Ռուսաստանը ժամանակին հայտարարեց մի կարևոր հանգամանք։ Մենք պնդում ենք, թե ինչի մեր գերիներ ինչ են վերադարձնում, եւ ադրբեջանանի կողմից հանձնված մեր մոտ գտնվող գերիներին հետ հանձնեցին ամբողջությամբ։ Ռուսաստանի, եթե չեմ սխալվում, Վլադիմիր Պուտինը հայտարարեց, Ադրբեջանը կոնկրետ ցուցակ է ներկայացրել Հայաստանում գտնվող գերիների քանակի մասին։ Իսկ Հայաստանը տարի 3 ամիս անցել է արդեն, մինչև այսօր գերիների հստակ քանակ եւ անունազգանուն չի նշում։ Դա ստորություն է, որ նշում են, թե դա անհատական գաղտնիք է, անձնական գաղտնիք է, չեն կարող հրապարակել։ 45 թվականից հետո, մի տարի հետո 20 միլիոնի անունազգանուն գրվեց։ Մենք փոքր Հայաստանում չենք կարողանում պարզել, քանի գերի ունեն, քանի անհետ կորած։ Վերջնական նպատակը սրանց այն է, որ իրական թիվը չհրապարակել։ Իրական թիվը ավելին է։ Իրենք են դրդում, որպեսզի ընդդիմադիրները պնդեն, որ ավելի շատ է։ Եթե հրապարակավ պաշտոնական պատասխան են, ովքեր են, քանիցն են գերի, քանիցն են անհետ կորած եւ քանիցն են զոհվել, այդ դեպքում այդ հարցը փակվել եւ ավելորդ հարցեր չեր տրվի։ Պարոն Պետրոսյան, ազգային ժողովում երեք եւս մեկ ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ Նիկոլ Փաշինյանը, ասում է, որ Հայաստանի բրենդը ժողովրդավարությունն է։ Այս բռնաճնշումների ֆոնին նման հայտարարություն անելը եւ գլուխ գովալը, որ ես զենքով փողոց դուրս չէի գալիս, որքանով է տրամաբանության շրջանակներում։ Գիտեք, սենց արտահայտվող անձանց եւ ընդհանրապես այս իշխանությունների վարկագիծը, որ հայրենադավեն անհայրենիք ժողովուրդը, դա արդեն ապացուցված եւ հիմնավորված է բոլորի կողմից։ Սա արդեն ծայրահեղ ցինիզմի մասին է խոսքը։ Այնքան ցինիկ կարելի է լինել անձը, որ երկրում կիրառի նման բռնաճնշումներ, նույն լրագրողական համայնքի նկատմամբ նման անբարոյական հայտարարություններ, ուսապակ կոչվող ինչ որ մի հատ ինֆուզորիա էր, ով չեմ հիշում, ինչ որ մեկը, որ լեկտի արտահայտություն ցույց տվեց լրագրողների նկատմամբ։ Երևի լրագ ինքը ցույց տվեց նաև իր ղեկավարի նկատմամբ, չէ՞ որ նա էլ լրագրող եղել։ Եվ այս ձևի սահմանափակումներ նույն ազգային ժողովում, նույն ֆեյքային պատերազմը լրագրության լրագրողների հետևից ընկնելու, նույն նրանց իրավունքների բազմատիպ սահմանափակումներով կոչվել ժողովրդավարության բաստիոն, սա հայտարարություն է։ Ես շատ կարևոր մի բան եմ նկատում։ Լրագրողները բազմիցս հարցեր են տալի միջազգային կառույցներին։ Լավ, երբեք լռելու։ Երբևէ չի եղել, որ դատավորը կալանքի ենթարկվի իր պաշտոնական պարտականությունները օրինական եւ հիմնավոր կատարելու համար։ Եվ այսօր դատավորը կալանքի տակ։ Մեկ այլ դատավոր, թմկահար դատավոր կալանավորում է բարեխիղճ դատավորին։ Տեսեք արժեքների ինչ ոտնահարում ենք մենք ունենում այսօր։ Նիկոլ Փաշինյանը նաև անդրադարձավ բանակցային գործընթացին, երեկ պարոն Պետրոսյան ասում է 30 տարի բա մենք չէինք բանակցում, որ համաձայնագիր կնքենք Ադրբեջանի հետ, ու ըստ էության փաստորեն համաձայնագիր է կնքվում, որ Արցախը հանձնենք Ադրբեջանին, որն էր Նիկոլ Փաշինյանի կոնցեպտը խնդրի լուծման։ Տեսեք, ցինիզմի ինչպիսի աստիճան պետք է ունենա մարդ, որ կապիտուլյանտ փաստաթուղթ ստորագրելուց հետո երկիրը արդեն Արցախը ամբողջությամբ գրեթե թուրքերին ազդելուց հետո մեր սահմանները արդեն թուրքերը մտել են 30-40 քառակուսի կիլոմետր հատվածներ են տարել, քննարկվում է միջանցք, քննարկվում է, որ
Հայաստանը պետք է խաղաղության դարաշրջանն ընդգրկի եւ Թուրքիերը կան Հայաստան եւ նա հիմա կրկնի նման ձևակերպում։ Սա ցինիզմի բարձր դրսևորման մասին է խոսքը։ Ինչպես կարելի է քննարկել Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ խաղաղության համաձայնագիրը։ Խաղաղության համաձայնագիրը դա նշանակում է Ադրբեջանի հետ վերջնականապես խաչ քաշել Ղարաբաղի եւ Ղարաբաղի ժողովրդի վրա։ Թե որ չէ որ դեմարկացիա դեմիլիտացիա անելով սահմանների ճանաչումը վերջնական տեսնում են որ այդ սահմանից դուրս ամբողջությամբ ադրբեջանական է։ Այդ հարցի կոնտեքստում ինչի՞ չպատասխանեց ինչ է լինելու Ղարաբաղի կարգավիճակը։ Ինչ է լինելու մեր Արցախի ժողովրդի վիճակը։ Այսօր տասնյակ հազարավոր անձիկ լցված են Երևան, Հայաստան։ Մարդկանց նույնիսկ բանի տեղ չեն դնում, որոնք մարդիկ սոցիալական լուրջ խնդիրների առաջ են կանգնած։ Մինչև այսօր պատգամավորները հարց են տալիս վերջին հաշվով Ղարաբաղը Հայաստանը թե ոչ։ Չէ՞ որ ինքներ բղավում ամբողջ կոկորտով, ճղճղալու ձայնով։ Հիմա Ղարաբաղը Հայաստանը թե ոչ։ Արցախը Հայաստանը թե ոչ իր ազգացմամբ։ Ես համոզված եմ, որ ինքը տեսնում է, նույնիսկ նա ինքը ձևակերպեց։ Նա հայտարարեց, որ չի տեսնում որևէ տեսական հնարավորություն, որպեսզի Արցախը լինի Հայաստանի կազմում։ Բանակցային գործընթացով։ Դուք լավ հիշում եք, որ հրապարակում կանգնած կոկորտը պատրում այն առումով, որ եթե Ղարաբաղի համար հնարավոր լինի որևէ օգտակար, օպտիմալ տարբերակ, ապա կգա հրապարակ եւ հրապարակում կքննարկի այդ հարցը, որն է Ղարաբաղի ճակատագիրը։ Սատաց ժողովրդի թիկունքում գնաց փաստաթղթեր ստորագրեց։ Եվ հիմա մինչև այսօր նա չի կարողանում պատասխանել այդ հարցին, վերջին հաշվով Մինսկի խմբի երաչափը գործելու է թե ոչ։ Թե ինքը արդեն գործնականում Ղարաբաղը հանձնեց Ալիևին, իր բարեկիր Ալիևին։ Հիմա իշխանությունը ավելի կարևոր գործի է լցվել, բոլորը պատասխանում են Լուկաշենկոին։ Այսինքն Էրդողանին, Ալիևի, այսպես ասած, հայտարարություններին պատասխանող չկա, բայց կան պատասխաններ Լուկաշենկոին, մեկն ասում է, բա Լուկաշենկոն ու մեր պետք, մյուսը Մինսկի օթանավականի վիճակն է մեջբերում, եւ ընդամենը Լուկաշենկոյի այն հայտարարություններ վերաբերում, որ Հայաստանն էլի վերջո պետք է մտի միութենական պետության կազմի մեջ, որտեղ ուրիշ տեղ չունի գնալու։ Ի վերջո ի՞նչն էր վիրավորական Լուկաշենկոյի ասացի մեջ, եւ ինչու այսպիսի հուշկու պատասխաններ կան Լուկաշենկոին, բայց չկան մեր ճշնամիների հասցեների։ Նախ մարդը, որը որ ինչ որ մեկի օթանավակայան կամ ինչ որ մեկի բնակարան կամ ինչ որ մեկի կեցավայր նկարագրում է ինչ որ մի տարածքով, դա գուցե իր բնակության վայրն է նկարագրում։ Նրանք սովոր են իրենց բնակության վայրը համատել այլ օթանավակայանի կամ այլ անձի բնակության վայրով։ Հուսով եմ հասկացաք ինչ ասեցի։ Հիմա տեսեք ինչ է։ Լուկաշենկոն իրապես ես գտնում եմ, որ որպես պետական քաղաքական առաջի դեմ պետության նման ձևակերպում չպետք է տալ։ Բայց մենք պետք է հասկանանք, թե այդ ձևակերպումը նա ում է ուղղել։ Նա բառացի ասում է, որ Հայաստանը գնալու տեղ չունի, այդ մասին գիտի նաև Նիկոլ Փաշինյանը, եւ դա ուղում է Նիկոլ Փաշինյանին։ Նա հայ ժողովրդին չի ասում, նա հասկանում է, որ նաև հասկանում է, որ մեր երկիրը Նիկոլ Փաշինյանը տարել է փակուղի։ Հայաստանը պետք է արժեք ունենա, եթե ինքը ուժը ներկայացնում իրանից։ Եվ ընդհանրապես դու խոսելու տեղ եւ քո տեղը գտնելու աշխարհի քաղաքական իմաստով պետք է դու տեղ ունենաս, ուժ ունենաս, որ կարողանաս քո ուժը ցուցադրելով տեղ գտնել այդ ամանքի մեջ։ Հիմա առանցին վայրահաջողներ սկսեցին քննադատել Ռուսաստանի, Բելարուսի փոխհարաբերություններում Հայաստանի հետ կապված խնդիրները։ Հակառուսական վայրահաջողներ դրվեցին այս առումով, որպեսի ցույց տան, թե իբրև թե Բելարուսը Ռուսաստանի հետ միության կազմեն ձևավորում, եւ Բելարուսի խոսքը նաեւ Ռուսաստանի խոսքն է։ Ոչ, այդպես չէ։ Բելարուսի նախագահ պարզապես որպես ֆիզիկական անատանց արտահայտվել է Նիկոլ Փաշինյանի անողնաշար վարկագծի մասին եւ ոչ թե ժողովրդի ու երկրի մասին։ Եվ ընդհանրապես, եթե փորձում են մեր քաղաքացիները, գուցե բարեխիղճ մոլորության մեջ մտնող քաղաքացիները, պետք է հասկանան Ռուսաստանի դերը ու նշանակությունը Հայաստանի գոյատևման պայքարի մեջ։ Լավ չեն հասկանում դեռևս։ Մենք շատ հին լավ ֆիլմ ունեինք Սարոյի եղբայրները։ Այնտեղ Գևորգի դերը մարմնավորում էր Խորեն Աբրամյանը, եւ լավ արտահայտություն է անում, ասում է, ինչ ես կարծում, ամերիկացի զինվորը կգա քո համար կռվի։ Պետք է մենք հասկանանք, ով է մեր ռազմավարական գործընկերը։ Շատ հետաքրքիր է Ռուսաստանի դեսպանի արտահայտությունը մեր բանակի վերաբերյալ։
Նա պաշտոնապես հայտարարեց, որ Ռուսաստանը կանգնած է Հայաստանի բանակի վերականգնման կողքին և պատրաստ է աջակցելու, վերազինելու և զորացնելու հայկական բանակը, որի վերաբերյալ ադրբեջանցիները վայրահաչու սկսեցին։ Եվ հիմա առանձին սուբյեկտներ Բելարուսի նախագահի այդ հայտարարությունը փորձում են սեպ մխրճել հայկական ու ռուսական ռազմավարական գործընկերների միջև։ Սա ևս ազգատավ քաղաքականություն է։ Պարոն Պետրոսյան, եթե անգամ սխալ այսպես ասած ձևակերպում էր ընտրել Լուկաշենկոն, բայց նա ըստեյության ասում է, որ Հայաստանն էլ հնարավորություն ունի միանալ Միութենական պետությանը ու իշխանությունից հակադարձում է միանգամից այն է, որ մեր օրակարգում այդպիսի հարց չկա։ Բա ուր է տանելու Հայաստանը ըստեյության, Թուրքիայի հետ այսպես ասած Միութենական պետություն են կազմելու, թե այլ տեղ են պատրաստում Հայաստանը տանել, որի մասին մենք դեռ չգիտենք։ Ներողություն, մինչև այդ հարցին պատասխանել, ես կցանկանայի համեմատություն մտցնել Ալիևի արտահայտությունները Հայաստանի ու Հայաստանի այսօրվա վայ կոչված ղեկավարի հասցեին և Բելարուսի այս կարծես թե ոչ այնքան լավ, ոչ այնքան բարեկյուր, բայց արտահայտությունը։ Ալիևը գրեթե հայոյում է Նիկոլ Փաշինյանին, ոչ թե գրեթե հայոյում է։ Ամբողջ ադրբեջանական ժողովուրդը, միջի մեզ լիսովա, ինչ ադրանց ազգային ժողովը, նրանք բոլորը ամեն խոսքին ծիծաղում են Նիկոլ Փաշինյանի վրա։ Նրա անվամբ երկ են հնարել և երկի տակ պարում են։ Մի անգամ չեղավ, որ ուսապարկերը ազգային ժողովի ամբիոնից քննադատեին Ալիևին։ Եվ ինչ Ալիևը հայոյում գրավում է մեր երկիրը, մեր տարածքները և որևէ այսօրվա քաղաքական ղեկավար մեծամասնություն կոչվող իշխանության ոչ մի ներկայացուցիչ չի հակադարձում Ալիևին, չի հակադարձում Էրդողանին, չեն հակադարձում, որ նրանք երկուսը Շուշիի մրցակակիր ստորագրեցին մեկ ազգ երկու պետություն ձևակերպում, որը արդեն Միութենական պայմանագիր է ընդդեմ Հայաստանի, նաև ընդդեմ Ռուսաստանի, և ոչ մի արտահայտություն չկա։ Անցնենք Միութենական որպես այդպիսին ստեղծելու գաղափարին։ Շատ հիանալի միտք էր ասել Վլադիմիր Պուտինը ժամանակին, չգիտեմ շատերը նկատեցին թե չէ։ Նրան հարց էին տվել, արդյոք չի ափսոսում, որ Սովետական Միությունը չկա էլ։ Եվ արդյոք մտածում է, կարող է վերականգնվել, թե ոչ։ Նա հիանալի պատասխան տվեց, ասեց, ում սիրտը չի ցավում Սովետական Միության կործանումից, նա սիրտ չունի։ Ով էլ մտածում է, որ Սովետական Միություն կձևավորվի, նա էլ խելք չունի։ Եվ հիանալի տրամաբանական մոտեցում։ Ինչ ասել է Միութենական պետություն։ Միութենական պետություն նշանակում է տնտեսական նույն հնարավորություն ունենալ, ռազմավարական գործընկեր ունենալ, պաշտպանական միասնական դոկտրին ունենալ։ Այսօր Եվրոմիությունը ինչ է կարծում, միություն է թե ոչ։ Նրանք հասել են նրան, նույնիսկ միասնական սահմանադրություն ունեն և նույն դրամական արժեքն է այնտեղ աշխատում։ Եվ եվրոպական զարգացած երկրները միթե վախենում են միություն ստեղծելուց։ Եվ հիմա Հայաստանը իր տնտեսական պոտենցիալով արդյոք տեղ կունենա Եվրոմիության շրջանակում։ Բացարձակ ոչ։ Մեր այսօր տնտեսական բոլոր կապերը կապված են Ռուսաստանի հետ։ Մեր 3 միլիոնից ավել հայեր այնտեղ են ապրում։ Տրանսֆերների 90%-ը Ռուսաստանից է Հայաստան գալիս։ Այսօր մեր ժողովրդին կրկնակի ծանր վիճակում են դրել հաց աշխատելու համար, մեր քաղաքացիները ստիպված են մեկնել Ռուսաստան աշխատել, որպեսզի գումար ուղարկեն։ Եվ այս ստահակները մտածում են այդ տրանսֆերները ևս հարկման տակ դնել։ Մինչև վեր ժողովրդին դարձրել են իրենց բառով տուգանքի և հարկման մատերիալ։ Ամեն ինչ թանկանում է, ես երբեմն նաև առիթ եմ ունեցել ասելու, կարծես թե մեր ժողովուրդը կորցրել է ազգի գենետիկական կոդը, կորցրել է հայրենասիրությունը, հայրենիքի նվիրումը, հայրենիքի նկատմամբ սերնու հարգանքը կորցրել է։ Լավ, եթե կորցրել է հայրենիքի նկատմամբ հող, ջուր, պապերի գերեզմանի հասկացությունը, մտածել է ստամոքսը, գրպանը, չէ որ այս ազգատավ իշխանությունները կպրում են արդեն ձեր գրպանին։ Ամեն առարկա ապրանքներ, սնտամթեր, կենցաղային առարկաներ սահթանգացել են ապրանքները, ջուրը, գազը, լույսը։ Եվ հիմա այս ստահակներին ասում են, ինչ էիք ժամանակին ասում, որ դրանք չէին թանկանալու ընդդիմադիր լինելու պայմաններում, հայտնում են, որ դա այն ժամանակ չէինք հասկանում, հիմա հասկանում են, որ պետք է թանկանա։ Եվ պատգամավորներից մեկն էր ասում, այն ժամանակ հիմնավոր չէր թանկացումները, հիմա հիմնավոր։ Պարոն Պետրոսյան, արդեն մեկ տարի է գործում է ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետաւանդ միության շարժումը և ըստ էության նրանց գաղափարախոսությունն էլ հենց այդ է, հա, միանալ Միութենական պետությանը և լուծել թե անվտանգային խնդիրներ, թե տնտեսական խնդիրներ, արդյոք չէ գտնում, որ ելքը լուծման այս ճանապարհն է։
Այսօր աշխարհն է գնում միութենական պետություններ ստեղծելու գաղափարին։ Ամբողջ աշխարհը ոչ ոք այսօր միայնակ չի կարողանում գոյատևել ամենահզորն էլ ցանկությունը միութենական որևէ միություններ ստեղծել։ Նույն Միացյալ Նահանգները, նույն Ռուսաստանը, նույն Ռուսաստանը հիմա Չինաստանի հետ դուրս ռազմավարական գործընկերային պայմանագիր է կնքում, նույն Իրանի հետ, ասում են նաև Հնդկաստանն է միանում, աշխարհը երկբևեր է դառնում։ Մենք փոքր եւ թույլ լինելով թույլ սրանք դարձրեցին մենք թույլ, մենք արժանապատիվ երկիր էինք մինչեւ 18 թվականը։ Մենք եւս պետք է որոշակի տեղ ու դեր ունենանք մեր կյանքում, մեր ապագայի հանդեպ։ Ո՞վ է այսօր Հայաստանի ռազմավարական գործընկերը։ Ռեալ պատասխան։ Պատերազմով կանգնեցրեց։ Ո՞վ Ղարաբաղը փրկեց եւ զորքեր բերեց, որպեսզի թուրքը չմտնի նաեւ կոտորեր։ Նոր եղերն էինք մենք ունենալու։ Այսօր ես վերջերս եմ եղել Ղարաբաղում, մեր Արցախում։ Այսօր Արցախի բնակիչները հույսները կտրել են Հայաստանից։ Եվ չեն տեսնում նրա անվտանգության երաշխավորը դեմս Հայաստանի։ Նրանք հույսը, անվտանգության երաշխավորը այսօր Ռուսաստանն է, ռուսական բանակը, որ կարողանում են դերևս գոյատևել, եւ անհանգստություն ունեն, որ 4 տարի հետո կարող է հանկարծ դադարել այս պաշտպանական հնարավորությունները։ Միութենական պետություն դա նշանակում է պաշտպանված լինել, նշանակում է գործընկեր ունենալ։ Դա չի կոչվում անձի անկախությունն ու ինքնիշխանության կորուստ։ Եվ բոլոր դեպքերում մի բաներ պետք է հասկանալ։ Ուզում ես միացի որևէ պետության հետ, մի երկր հետ, ուզում ես ոչ։ Եթե դու ինքնիշխան ու անկախ ուզում ես լինել, պետք է ունենաս տնտեսական եւ ռազմական հզոր պոտենցիալ։ Այսօր ինչ ունի Հայաստանը։ Կործանված տնտեսություն։ Այսօր Հայաստանում միայն գործում է առևտուրը, առնել, գնել, վաճառել գաղափարը։ Դրա վրա է տնտեսությունը ձևավորվում։ Եվ Հայաստանը պետք է իհարկե ռազմավարական իր գործընկերոջը հետ շարունակի իր ճանապարհը, որը Հայաստանի պաշտպանության ու փրկության միակ երաշխավորն է այսօր։ Պարոն Պետրոսյան, ընդդիմությունը ցույց տվեց, որ այսպես ասած միավորվելու խնդիր չունի, հա, եւ կարիքի դեպքում բոլորն էլ իրար կողք պատրաստ են կանգնել։ Ի վերջո ի՞նչն է իր պակասում, ի՞նչն է խանգարում, որ կարողանան այս գահավիժման ընթացքը կանխել եւ այլ այսպես ասած գծերի վրա դնել երկիրը։ Գիտեք, սա բավականին ցավոտ հարց է դառել բոլորիս համար։ Լավ, այսքան պատկերացրեք, այլ չկա հայոյանք, որ ուղղված չլինի այս իշխանություններին, այլ չկա քննադատություն, որ ասված չլինի, այլ չկա հայրենադավության մի անկյուն, որ վերհանված չլինի, որ այս իշխանություններն անում են, եւ ամեն օր նոր քայլ անում են այդ ուղությամբ։ Մեր համար իրոք ցավալի է, որ ընդդիմությունը դեռևս արտաքին տպավորություն կա, որ պարակված է։ Եվ իրոք նկատելի է, կարծես թե առանձին գործելու եւ ուղղություն վերցնելու ճանապարհ են ընտրել։ Սա ամենավտանգավոր բանն է, սա նշանակում է այս ազգադավ իշխանությունների պարանին լվացք փռել։ Չի կարելի, մենք պետք է կարողանանք միասնական դառնալ։ Մեր առաջին գաղափարը, նույն թե կուզ Ռուսաստանը դիարժեք ռազմավարական գործընկեր դառնալու համար, առաջին հերթին այս ազգադավ իշխանությունների պետք է վրընդել, որտեվ դրանք գործընկեր են տեսնում մեր ճշտամուն, մեր դարավոր ճշտամուն Թուրքիին։ Պետք է ընդդիմությունը կարողանա համախմբվել, պետք է կարողանանք այն շեղ մասը արտահայտությունը վերացնել, մեր քաղաքացիներին պետք է սովորացնել մի բան, որ կարող են իրենք իրոք փրկվել, Թուրքիի յատաղանից փրկվել, կենցաղը բարելավել, բացառապես միասնական լինելու առումով։ Մեր ընդդիմությունը այս խնդիրը ունի, որ չի կարողանում դեռևս հասնել նրան, որ բացատրի մեր քաղաքացիներին։ Ես համարում եմ, լավ 600,000 մարդ ընտրության թիվ նշեցին, ես կարծում եմ, լավ ընդունենք մի 300-350,000, բայց ընտրեցին, չէ՞։ Լեգիտիմացրեցին այս ազգադավների հետագա քայլերը եւ հիմա կրկնում են լեգիտիմ իշխանություն։ 2 միլիոն բնակչությունից 300,000 մարդ է ընտրել եւ դա կոչվում է լեգիտիմություն։ Ընդդիմությունը պետք է վերջին հաշվով կարողանա մեջքը ուղղել եւ միասնական ճակատով գործել։ Միասնական ճակատով հակառակ դեպքում մենք երկիրն ենք կորցնում։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։